Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում առաջ դեպի անցյալն է։ Այսօրվա մեր հերոսը Գարեգին Սրվանդյանն է, ում գործունեությունը իր ապրած ժամանակաշրջանի հայ հասարակական մտքի առաջավոր գործիչների արծարծած ժողովրդական, հայրենասիրական և ազգային ազատագրական գաղափարների յուրովի արձագանքն է։ Նրա քննարկման համար մենք տաղավար ենք հրավիրել Արթուր Շահնազարյանին, կոմպոզիտոր, կոմիտասագետ, բարիօր։ Ալվարդ Ջիվանյան, Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր, բանասիրական գիտությունների դոկտոր, ողջույն։ Եվ Ասատուր Սարգսակյան Բալջյան, օպերային երգիչ, արվեստագետ, ուրախ ենք ձեզ տեսնել, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, և առաջին հարցը ուզում եմ միանգամից ձեզ ուղղել, պարոն Բալջյան, անդրադառնալով Սրվանդյանի եպիսկոպոս կոչմանը, ինչու, ինչպես դասավորվեց, մի քիչ փորձենք արդեն ամփոփ բացել գաղտնիքները նրա անվան։ Գարեգին Սրվանդյանցը սովորել և ավարտել է Բարագավանքի ժառանգորած վարժարանում, հետագայում դասավանդել այնտեղ, աշակերտել է Խրիմյան Հայրիկին և ընտրել հոգևորականի ուղին։ Այդ ձևով է ուրեմն իր կապը։ Ժամանակի ամենալուսավորյալ անձերից մեկն էր, նրան կարելի է համատել աստվածաշնչյան Մովսեսի հետ, ով շրջելով սեփական ժողովրդի մեջ և տեսնելով ժողովրդի հանդեպ անարդարությունները, թալանը և ավելումները, ցավում էր և մեծ տառապանքներ էր ապրում։ Բայց ինչ-որ բան արվում էր դրա համար նրա կողմից։ Անպայման, նա արվում էր, նա բացի որ կղերական կենցաղ ուներ, կղերական կենցաղից դուրս նա հիմնում էր դպրոցներ, լուսավորչական գործունեություն էր ծավալում և դրա հետ մեկտեղ նաև քաղաքական կողմնորոշումներ ուներ։ Նրան կարելի համատել այն Սուրբ թարգմանչած վարդապետների շառավիղը, որոնք որ բոլորն էլ իրենց ժամանակի հրամայականով գործեցին, խորենացին, Եղիշեն, Դավիթ անհաղթը, ամարդ իր ժամանակի հրամայականով գործում էր, ուրեմն Սրվանդյանցի ժամանակի հրամայականն էր շրջել հայրենի սահմանները գծել, ուսումնասիրել կենցաղը, գրի առնել ամեն բան, վիճակագրություն անել, դրա հետ մեկտեղ նաև գրառել բանահյուսությունները, հեքիաթները, ծիսական սովորույթները, նաև այլ հավատալիքները, քրիստոնեական հավատալիքներից դուրս։ Այո, շատ լայն գործունեություն է ծավալել։ Շապազանց լայն, որովհետև դրա արդյունքում է, որ մենք այսօր կարող ենք լուրջ գրական ժառանգություն ունենալ, հասկանալու համար ով ենք, ինչ ենք այսօր էլ, հա, շարունակվում են էքսպեդիցիաները բացահայտելու, ինչ տոներ ենք ունեցել, վաղուց մոռացված ավանդույթները, որոնք ձևավորում են հային որպես ազգ և մեր անհատականությունը, ի վերջո դրա մեջ է երևում։ Հետաքրքիր է, դուք ասացիք, որ նա ուներ նաև իր քաղաքական որոշակի հայացքները։ Մի քիչ կարող ենք ավելի ճակերտները բացել, հա, որքանով էին, ես վստահ եմ, որ այնպիսի մարդիկ, ովքեր ունեն հստակ քաղաքական դիրքորոշում, միշտ ունեցել են քարկոծումներ, քննադատություններ, բնականաբար դրա միջով ինքն անցել է, այդ ո՞նց է անցել, ո՞նց է եղել է ճանապարհը։ Ուրեմն, ես ձեզ ասացի, որ Խրիմյան Հայրիկի աշակերտներ և ամենասիրելի աշակերտներից մեկը, և երբ Խրիմյան Հայրիկը Բեռլինում տեսա, որ խղճալությամբ ոչ մի բանի չկարողացավ հասնել, այդ հայտնի թղթե շերեփի պատմությունը, նա գնացել էր այնտեղ, ներկայացնում էր, թե ինչեր է կատարում, ոնց են հարստահարում ու թալանում քրդերը և թուրքերը հայերին սեփական հողի վրա, և տեսա, որ խղճալությունը ոչ մի հարց չի կարող լուծվել, որոշեց, որ մենք ինքնուրույն պետք է մեր ձեռքը վերցրենք մեր ապագան, և սկսեցին նաև քաղաքական գործունեություններ ծավալել։ Նա մաս է կազմել աշխատանքներին երկու կարևոր քաղաքական գաղտնի կազմակերպություններին, որոնցից մեկի անունն էր Միասնություն և Հաղթանակ, հետաքրքիր է, որտեղ այն ժամանակ էլ նրանք տեսնում են, որ միասնականության մեջ է Հաղթանակը, և մյուսը Սև Խաչ կազմակերպության աշխատանքներին է մասնակցել, գաղտնի կազմակերպություններին, որոնց նպատակն էր թուրքերից և քրդերից ազատագրել երկիրը, այդ թալանից ազատվեին, և ավերումներից, ինչ որ անում էին սեփական հողի վրա նրանք։
Շնորհակալություն։ Ես կուզեի խոսքս ուղղել ձեզ, Տիկին Ջիվանյան։ Մենք բազմիցս լսել ենք, որ ժողովրդական ասույթները, հեքիաթները տվյալ ազգի նկարագիրն են։ Ասում է, ուզում ես ճանաչել այդ ժողովրդին, կարդա նրա հեքիաթները և դու կհասկանաս մոտավորապես ով է նա, ինչ պատմություն ունի։ Արդյոք դուք սրա այդ համաձայն եք և եկեք հիմա հասկանանք, թե ինչ գրական ժառանգություն է ի վերջո թողել այս ուսումնասիրության արդյունքում Գարեգին Սրվանձեցյանը և հատկապես էպոսին հետո կանդրադառնանք, ինչպես է հեքիաթը դարձել էպոս, որը լուրջ ժառանգություն է մեզ համար, կասեի, թե մի տեսակ ծննդականի նման, կենսագրականի նման մի բան, բայց այդ դրան ինչպես է եկել, գուցե օգտագործել է որպես, ինչպես ասում են, աշխատող է եղել, օգտագործել է այդ փաստը և կարողացել է շատ գաղտնիքներ բացահայտել, փորձենք ավելի լայն խոսել նրա գործունեության մասին, համեցեք։ Շատ ծավալուն հարց տվեցիք, ես փորձեմ կետարկետ անդրադառնալ։ Առաջինը, արդյոք կարելի է ժողովրդին ճանաչել նրա հեքիաթների ծանոթանալով, և այո, և ոչ, հեքիաթը ազգային է, շատ ազգային ժանր է, մյուս կողմից չկա քիչ թե շատ հայտնի հեքիաթ, ինչպես ասենք Մոխրոտն է, ոչ չունենան գրեթե բոլոր մշակույթները, համենայն դեպս հնդեվրոպական մշակույթի տարածքում։ Բայց անցնենք Սրվանցյանցին, Գարեգին եպիսկոպոս Սրվանցյանը առաջին հերթին հայտնի է որպես էպոսի առաջին գրառող, բայց մի տեսակ թերագնահատվում է նրա դերը որպես հեքիաթներ գրառող, հավաքող, և մի բան էլ, որի մասին գրեթե առհասարակ չի խոսվել, Սրվանցյանցը նաև հեքիաթի տեսաբան էր։ Ճիշտ է, ցակուցրիվ, սրանք առանձին գրություններ էին, պատարիկներ էին երկու ժողովածուներում, մանա նաև համով հոտով, բայց նա լինելով շատ խելացի մի անձնավորություն, չէր կարող գրիչ առնել այն, ինչ ինքը տեսնում էր հեքիաթի կառուցվածքի, հեքիաթի գերբնական անձնակազմի, հեքիաթի ոճական դարձույթների վերաբերյալ, սրանք խիստ արժեքավոր բաներ են։ Եվ գուցե թե չլիներ այդքան գերզբաղված, ինչպես հայ մեծ մտավորականության մեծ մասը, կկարողանար ավելի կենտրոնանալ և համակարգել իր ուսումնասիրությունները։ Գարեգին Սրվանցյանը միակը չէր այդ շրջանում։ Պետք է ասեմ, որ սա հայկական հեքիաթի, հատկապես հայ ժողովրդական և թարգմանական հեքիաթի ոսկե դարն էր, երբ աշխատում էր Սրվանցյանը։ Նրանից կարճ ժամանակ հետո եկան Տիգրան Նավասարդյան, Գևոր Քշերենց, Սարգիս Հայքունի մի փոքր ավելի ուշ, բայց նա տարբերվում էր հենց դրանով։ Նա գրի էր առնում հեքիաթները, ոչ միայն գրի էր առնում, այլև գրում էր իր հավաքած նյութի մասին, սրանք տարբեր բաներ։ Եվ եթե թույլ կտաք այսպիսի մի համեմատություն, կարծում եմ պետք է առանձնացնել հայ գրական մշակույթի մեջ և հայկական հեքիաթի կայացման մեջ երկու անձնավորություն՝ Գարեգին Սրվանցյանց և Հովհանես Թումանյան։ Գարեգին Սրվանցյանցը մեզ սովորեցրեց, ինչպես գրի առնել հեքիաթը։ Մեթոդները հիմա փոխվել են, դա չէ կարևորը, նա առաջիններից էր, եթե ոչ առաջինը։ Թումանյանը սովորեցրեց, ինչպես մշակել և թարգմանել հեքիաթը։ Եվ պատահական չէ, որ Հովհանես Թումանյանը իհարկե օգտվել է Գարեգին Սրվանցյանցի հավաքած նյութերից։ Այստեղ գալուց առաջ ես ուզեցի հավաստիանալ, կապվեցի Թումանյանի թանգարանի հետ, Հովհանես Թումանյանի անձնական գրադարանում կան մի քանի հատորյակ Գարեգին Սրվանցյանցից։ Եվ իհարկե Սրվանցյանցը որպես հեքիաթներ գրառող առանցքային կարևորագույն դեր է խաղացել հայկական հեքիաթի հետագա զարգացման համար արդեն որպես թարգման վածք։ Ես նկատի ունեմ ֆրանսերեն, անգլերեն թարգմանությունները։ Սրվանցյանցի շնորհիվ է, որ հետագայում 20-րդ դարի սկզբին Փարիզում լույս տեսան հայկական ժողովրդական հեքիաթները։ Իր հավաքած հեքիաթները գրեթե ամբողջությամբ Ֆրեդերիկ Մակլերի թարգմանությամբ, որից էլ հետագայում օգտվեցին անգլիացիները, շոտլանդացի բանակետները, և այսօր հայկական հեքիաթները, եթե հայտնի են Ֆրանսիայում և Անգլիայում, առաջին հերթին դրա համար պարտական ենք Գարեգին Սրվանցյան, թեև ինքը այդ մասին բնականաբար չգիտեր։ Թարգմանված են ֆրանսերեն, բացառիկ բարձրագույն թարգմանական մակարդակով, պետք է սա ասեմ, որովհետև թարգմանիչը պարզապես թարգմանիչ չէր, այլ նշանավոր հայագետ էր, Ֆրեդերիկ Մակլեր, և նա Սրվանցյանցի տեքստերին մոտեցել է գերագույն զգուշությամբ և հոգածությամբ։ Շնորհակալություն, Տիկին Ջիվանյան։ Պարոն Շանազարյան, անդրադառնալով մեր էպոսին,
Ես չգիտեմ, մի ժամանակ ասում էին, որ ոչ բոլոր երկրներն են, որ ունեն էպոս, եւ էպոսը մի տեսակ բացառիկ գրական ժանր էր, բայց արդյոք դա այդպես է, եւ հետո անդրադառնանք մեր էպոսին, մեր էպոսի առանձնահատկությանը, որը այնուամենայնիվ կարդալով դու հասկանում ես, որ շատ լավ բնութագիր է մեր ազգային տեսակի, մեր առավելությունների ինչու՞ չէ, բացթողումների, նաև բացական կողմերի, այսինքն գոնե թե մենք, եթե մի քիչ օբյեկտիվ ենք վերաբերում մեզ, ապա կարող ենք իսկապես հասկանալ, եւ ինչու՞ չէ մեր էպոսից նաև շատ առումներով օրինակ վերցնել եւ շտկել այն բացթողումները, որ ունենք։ Այ մի քիչ դուք արդեն որպես մասնագետ եք, խնդրում եմ խոսենք էպոսի մասին։ Ահա ասեմ, որ Սրբանտյանցը շատ բացառիկ անձնավորություն է, անհատականություն։ Մեր ժողովրդի պատմության մեջ եղել են դեմքեր, անհատներ, որոնք ճակատագրական դեր են խաղացել հայ ժողովրդի կյանքում, հոգևոր, ոգեղեն կյանքում։ Մեսրոպ Մաշտոց, Խաչատուր Աբովյան, Կոմիտաս, Մխիթար Սեբաստացի, այդ ինքը այդ շարքում է, այդ շարքում է։ Ինքը Հայաստանը պատմական 10 անգամ ավելի մեծ է, քան այսօրվա Հայաստանը։ 29000 քառակուսու փոխարեն 290000-300000 քառակուսի է եղել։ Եվ այն ժամանակ, Սրբանտյանցի ժամանակ չկար մեքենա, ինքնաթիռ, ինտերնետ, այդ որ կարդում ենք, մենք լավ չենք պատկերացնում։ Հայաստան տեղեկություն չունեին, նույնիսկ այսինչ յուղերը կան թե չկան ընդհանրապես։ Այնտեղ մարդ ապրում է սարերի հետևում, դրա համար պետք է ձին նստել, գնալ հասնել, պատկերացնում եք։ Այնտեղ, երբ որ այսօր մեքենայով արևմտյան Հայաստան գնալուց օրեր են տևում, եւ պետք էր այդպես գնալ, շրջել եւ տեսնել, եւ խոսել, զրուցել, փորձել հետ։ Դա հետո, բայց ինքը շրջեց այդ հսկայական վայրերով եւ գրեց, որ քարտեզներն են սխալ։ Գրեց հարկը որտեղ, ստեղ որտեղ, տեսեք, գրեց, որ այստեղ ժողովուրդ կա, կամ այստեղ չկա, կամ այս բանը արդեն քրդերն են գրավել, դուք տեղյակ չեք։ Գրեց, որ ահա այսիշ տեղերում այսպիսի ժողովուրդ է ապրում, նա հայտնաբերեց Հայաստանը մեզ համար, այդպես, միջև ինքը մեզպես հայտնաբերված չէր Հայաստանը, կարելի է այդպես ասել, հայրենիքը հայտնաբերեց հայերի համար, մենք այսօր էլ կարիք ունենք հայտնաբերելու, այսօր մենք որ գնում ենք Եղեգնաձոր, մենք նայում ենք Հայաստանը ասֆալտի ճանապարհից աջու ձախ, մենք չենք գնացել այդ սարերի հետևը տեսել այնտեղ ինչն է, այնտեղ կապույտ գույնի սարեր կան, և այնպեսի զարմանալի բաներ կան, որ երբեմն նկարներով տեսնում ենք, զարմանում ենք, որ սա Հայաստանն է։ Այո, մենք այս փոքր Հայաստանը չգիտենք, չենք ճանաչում, այսօրվա մեր ժողովուրդը 90%-ը չգիտի այսօր Հայաստանը։ Դուք պատկերացնում եք այդ հսկա տարածությունները, այդ որ ինքը գնաց եւ հայտնաբերեց այդ հայրենիքը, հայտնաբերելուց հետո նա հին դրեց ոչ թե հայրենասիրության, այլ հայրենապաշտության։ Նա գրեց վերջում, ասում է, երբ հասածով գլիչ չհամբերեցի այլևս, փռվեցի հողին եւ այլ չուզեցի աչքերս երկինք բարձրացնել, երկնային արքայությունը հոգեորական նկատ ունի, երկինքեն մեծ փառք էի գտել, հայրենի հողը, եւ ասում է, ես կերա այդ հողը, կրծեցի այդ քարերը, կերա այդ, եւ սկսեց հայրենապաշտությունը, դրանից հետո Խրիմյան հայրիկը գրեց, որ եկեղեցու պսակը բավական է, բայց բավական չէ, պետքա պապիկը թորնիկին տանի հող, ձեռը դնի գութանին ու ասի, որ քեզ ամուսնացնում եմ այս հողի հետ, հողը չթողնես, դրանից հետո Կոմիտաս ասեց, ինձ համար չկա ուրիշ երկինք, քան իմ ժողովրդի հարազատ հոգին։ Հայրենապաշտությունը սկսվեց, եւ Գարեգին Սրբանտյանցից հետո եկան, փրկեց մեր երաժշտությունը Կոմիտասը, ճարտարապետությունը, Թորոս Թորոմանյանը, լեզվաբանության մեջ Հրաչ Աճարյան, նորից ազգագրության բոլոր ճյուղերում Մանուկ Աբեղյանը եկավ, Երվանդ Լալեանը 27 հատոր հրատարակեց հայ ազգագրությունը, Հայաստանի արևմտյան եւ արևելյան Հայաստանի բոլոր շրջանների նյութերը, այդ եւ Թումանյանը, այդ բոլոր մարդիկ Գարեգին Սրբանտյանցին համարում էին իրանց պապիկը, իրանց հայրը, իրանց որտեղից գալիս են իրենք, եւ նրանից հետո մտավորականներն էլ են նրան համարել, ահա, եւ նա ասես գնացեք եւ տեսեք ինչ ժողովուրդ է այնտեղ ապրում։ Մեր ժողովուրդը պահպանել է մեր հին ավանդույթները, մեր լեզուն, մեր նույնիսկ բառեր, որ ձեր բառարաններում չկան։ Ձեր բառարաններում կան ասում աշխատանքային գործիքների անունները, չկան։ Այս ժողովուրդը պահպանել է հին երգերը, պահպանել է հեքիաթները եւ վերջապես հայտնաբերեց աստվածաշնչյան արժեք ունեցող հայ ժողովրդի համար էպոսը։
Եվ կարելի է սա անցած շարունակել, վերջ չի ունենա, որ խոսենք այդ առելի գործ արած մարդու մասին, որը նաև, ինչպես ասեց պարոն Բարջյանը, հիմնեց կրթական կենտրոններ, դպրոցներ, որովհետև ասում էր հայի փրկությունը այնտեղ է, որ հայը ինքն իրեն ճանաչի, իրան նմանվի, քանի ինքը չի ինքնությունը իր ձեռք բերել, ինքը չի կարող ոչ ազատվել, ոչ բան, որովհետև ամբողջ աշխարհի խոստումները սուտ են եւ հայ ժողովրդին ուզում են զոհաբերել։ Նա այն ժամանակից ասեց, որ հայ ժողովրդին պատրաստվում են զոհաբերելու։ Իբրև երիվար, իբրև կենթանի, ասում է, եղնիկի նման զոհ մատուցելու հայ ժողովրդին։ Ահա այս մեծ ազնվորությունը, որին պետք է այսօր մի նորովի վերհանենք իրեն, մեր ժողովրդը պետք է ճանաչի Գարեգին Սրբյանցին, դպրոցից Մեսրոպ Մաշտոցի հետ, Կոմիտասի հետ միասին պետք է սովորեցնեն նրան, որովհետև Գարեգին Սրբյանցից ասելով մենք հասկանում ենք հայրենիք, նրանով ճանաչել մեր ժողովրդին եւ հայրենիք, հա թե ինչ ենք սովորեցնում։ Գալով էպոսին, էպոսը պատկերացրեք հին ժամանակներում պատմել են խմբերը, չէ՞ որ մեր առասպելները պատմում էին Գողթան Գուսանները, որ Խորենացին գրում է, Գողթան Գուսանները Խորենացու ասելով այնքան բան են պատմել, նույնիսկ ջրեղեղի պատմությունն էին պատմում, անկախ Աստված աշխից գրում է, եւ պատմում են միջև Արամ Թագավոր եւ այլն, այսինքն սերնդե սերունդ, դրա համար մեր մոտ Խորենացու մոտ ի տարբերություն բոլոր քրիստոնյա ազգերի, բոլոր Խորենացու մոտ Աստվածաշնչի նոյից հետո, եթե Աստվածաշնչում Աբրահամի ցեղն է շարունակվում, Խորենացու մոտ տրված են նոյի սերունդները միջև հայք, հայքից հետո որդիները եւ միջև արագ եղեցիկ, չէ՞։ Այսինքն այդ ամբողջը պատմել են, դրան 20 հատոր, տասնյակ հատորներ կազմեն, եթե Գողթան Գուսաններին գրառեին, փրկեին, եւ էպոսներ են պատմել անշուշտ, որովհետեւ ապացուցեց, որ էպոսի արմատները այնքան հին են, որ հասնում են Ասորեստանի ժամանակները, չէ՞, որ այն ժամանակ Սենեկի այդ աղբյուրները պատմական հետո հայտնաբերվեցին, որ ուրեմն այդ պատմությունը գնում է դեպի այնտեղ սեպագիր արձանագրություններ, եւ էպոսը պատմել են խմբերով Գուսանների, բայց ապա քաղաքական մեր պատճառներով, այնուհետև Հայաստանը խեղճացավ, օտար տիրապետության տակ ընկավ, եւ վերջում, որ ինքը գրառեց, անհատ ծերունիներ էին, այդ մի մարդը բոլորի դերը տանում էր, էպոսը պատմում էր Իսլիմ Խաթուն էր խաղում, Իսլիմ Խաթունի փոխարեն չոքում լաց լինում, որ զարկի իրան բաշխի, Մսրամելիք էր խաղում, Սավսի Դավիթ, Ձենովոհան, Քուրքիկ Ջալալի էր խաղում, ընդ Քուրքիկ Ջալալն էլ չի խոսում, ուրեմն ամեն ինչ այդ մի մարդն էր անում, օդաներում պատմում էին, եւ թվում է, թե բոլորի աչքի առաջ է եղել, բայց տեսեք ինքը հայտնաբերեց, ինչպես մեր երկը բոլորի աչքի առաջ էր, բայց չէին կարողանում որոշել, որ նա հայ երկը, միջև Կոմիտասը, չէ՞ որ Չուխաջան են ունեցել եւ էլի կոմպոզիտոր, բայց ոչ ոք չորոշեց, չիմացան, որ այսօր էլ չեն կարողանում իմանալ, այսօր էլ օրինակ Արիմ Սոխակ որոցային, Արիմ Սոխակ երգում են որպես հայկական երգ, չէ՞, չեն կարող դժվար է որոշելը, թվում է լավն է, ասում են չի հայկական չլինի, բայց Կոմիտասը գրեց, որ այս երգը Կազաչենկոն է օրինել, Կազաչենկոն ռոմանս է, ռուսերեն երգեր կտեսնեք որ ռոմանս, ուզում եմ ասել, որ ինքը այդ էպոսը հայտնաբերեց եւ երաժիշտ չէր, մենք այսօր ինչի երաժիշտ, էպոսը կարդում ենք, չէ՞, մենք այսօր դա էպոսի երևի 30%-ն է, որ էպոսը կարդում ենք, չէ՞, որ էպոսը պատմում է, հետո երբ որ շատ է լարվում, զգացմունքը ասերգում է արդեն, պատմեր, ասեն ուրիշ ձև ասում, հայ հրողբեր, հետ ինչ կգրավ կգտնի այնտեղ, ուրիշ ձև, հետո երբ որ շունչը կտրվում է, արդեն ասնում է ասերգին, ինչպես ասենք ասերգը, գիտեք որ նա Մոկաց Միրզայի մեջ, օր ներուր պատ, լուսի շապատ, ճաշտերի իրենք մարաքյավ էր, հա, այդպես ինքը ասերգում էր, ասենք ասում էր, Այսօր ես երազմին տիսեր, խատիսեր, մեկ լուսնակել ավես ասուն ասարեն, խասարեն, սա Ձենովանի երազի երկնա, Կոմիտասնա գրառել միջայրոց, երևի չեն երկել տարօրինակ աչում, ուրեմն տեսեք խոսում է, ասերգ է, բայց երբ որ արդեն զգացմունքը ասում էր գագատնակետին, ոչ խոսքն էր հերիքում, ոչ ասերգն էր հերիքում, արդեն երգում են, այն ամենախիստ կտորները երգել են, եւ Գարեգին Սրբանցացը լսելա, որ երգում են, սրանք ասում երգում են, բայց երաժիշտ չէր, որ նոտագրեր,
Եվ իմիջալով երաժիշտ լինելն էլ է քիչ։ Երաժիշտների 99%-ը չի կարող նոտագրել այդ երկերը տեղում։ Կոմիտասը դրանք նոտագրեց եւ փրկեց կորստից Կոմիտասը։ Եվ օրինակ հետ սկիզբի օղորմիները երգվում են։ Դառնամ զողորմին դիտամ, տամծովին արին։ Դառնամ զողորմին դիտամ, տամսանասարին։ Դառնամ զողորմին դիտամ, հազար օղորմին, էսանասարին, են Բաղդասարին։ Դառնանայամ զողորմին տայետամ, են ջոջ մհերին։ Եվ այլն, այսպես երկար երգել են, և սրանք մեր ամենահին երգերն են։ Եվ էպոսը, ես էպոսի մի վերլուծություն ունեմ հրատարակած, իհարկե գիրք ունեմ, նախաքրիստոնական հայ մշակույթը, Հազարեջանոս գիրք է, այնտեղ մի ամբողջ բաժին էպոսի սիմվոլներին եմ նվիրել, որովհետև աշխարի բոլոր հին գործերը, Աստվածաշունչ, էպոս եւ բոլոր հին գործերը, շումերներինը լինի, հնդիկներինը լինի, չինացիներինը, հա, ակադական կամ ասենք հայկական եւ այլն, մի ընդհարություն ունի, դրանք բոլորը իրենց հիմքում աշխարի պատկեր ունեն, սիմվոլներով նկարում են ինչպես է եղել աշխարը, հեքիաթները, հազարը բլբուլը, ձև աշխարը, հողնա, կապույտ աշխարը, ջուրնա, գնումա կանաչ կարմիր աշխար, ոտ տարերքնա, հետո գնումա սպիտակ աշխար, հուր տարերքնա, այսպես աշխարի բանն է նկարում, այսինքն դա այնքան խոր բան էր, որտեղ թաքնված էր մեր անկախնանից իրանք ինչ են անում, ինչ չեն անում, նաև թաքնված է այնտեղ մեր աշխարի պատկերացումը, ինչպես են մեր նախնիները պատկերացրել աշխարը, և էպոսը տեսեք ամբողջական է, էպոսի առանձին հատվածներ հեքիաթներում էլ կան, պատկերացրեք, ասենք մի հատված վերցնեք, մի հեքիաթում կա, և ինքը էպոսը այդպես դեռ չեն ամբողջացել, այլ մենք գիտենք, որ կա համահավաք հայտնի, որ Աբեղյանը ուրեմն Օրբելու հետ կազմեցին այդ համահավաքը, բայց այդ համահավաքը մի տարբերակ է, որովհետև Գարեգին Սրբանյանից հետո նոր ուշադրություն դարձրեցին, տեսան, որ ոչ միայն նախոքերին, այլ այնտեղ էլի մարդիկ կա, պատմում են, և որքան է Սասունի պատմություն լինի, որքան է զարմանալի է, երևի մեծ մասը հենց վանեցիներն են պատմում, Վասպուրականի ժողովուրդը, պատմում են և գրավեցին դրան, և 40-ական թվականներին 4 հսկա հատորով դրանք հրատարակ, 3 հատոր, հետո 4-րդը լույս տեսավ, հրատարակվեցին այդ տարբերակները, դեռ էլի տարբերակներ կան, որ չեն հրատարակվել, և գիտեք, հայտնեմ, որ ովքեր չգիտեն, որ Զեդո Ավոյան ասացող կար, որի ձայնագրությունը ակադեմիայում պահպանված է, և դա լավ կլինի մաքրեն և CD անեն, հենց ակադեմիայում կա, Արամ Քոչարյանն է գրառել Կոմիտասի սանիկը, և ձայնագրել է, և հենց պատմում է ու երգում է, պատմում, երգում, այդպիսի բաներ ունենք, ահա էպոսը, այս ոգեղեն կենթանի էպոսը դա նա է, որ երգել են, խաղացել են, պատմել են, ես այդ բոլորի հիմքի վրա, բոլոր հին մեղեդիների գրեցի օպերա բալետ, Սաուսթի Դավիթ, որը ձայնագրվեց, և ձայնագրվելու համար պատրաստվեցին միջնադարյան գործիքները, որ դրանցով նվագեն են, Պղնձյա փողերը մեր միջնադարյան մատենադարանի, թմբուկներ և այլն, և դրանցով ուրեմն ձայնագրվեց այդ էպոսը, որ ես գրել եմ 110 համար, այնտեղ օգտագործված է և Կոմիտասի գրառումները, և Սրբույլ Լիսթյանի ձայնագրությունները, և Արամ Քոչարյանի, և Սպիրիդոն Մելիքյանի, և Հայրիկ Մուրադյանի երգածը, ով ինչ արել է, այդ էպոսից պահպանված է, բոլորը այնտեղ կա, հիմա YouTube-ում դրել են հովանավորները, YouTube-ում կա Armenian Epic, Արթուշ Անազյան կբերի, դա ուղղակի ասեցի, որ շարունակվում է այդ բանը, բացի այդ էպոսը Գարեգին Սրբանյանցի շնորհիվ այսօր մի լավ բան է տեղի ունենում, որ քչերը գիտեն, այսօր ամեն տարի Հայաստանի դպրոցներից լինում է էպոսի մրցույթ ասմունքի, արտասանելու, ամեն տարի Հայաստանի գյուղերի, շրջանների,
Եվ ամեն տարի մի շրջանում է լինում, մի անգամ աշտարակում, մի անգամ ասենք Թալինում, մի անգամ որևէ մի շրջանում ավակ հավաքյան կա, ինքը հրաշալի մարդ է, եւ իրենք հենց կազմակերպում են մշակութային նախարարության նաեւ հետ օգնում են ինչ որ չափով այդ էպոսի փառատոնը, որտեղ ամեն տարի ես նախագահ եմ եւ այդտեղ կա ժյուրի, վերջում երեխաների մրցանակներ ենք տալիս։ Դուք տեսնեք ինչ երեխաներ կան մեր գյուղերից, ինչպես են ասմունքում այդ 8 տարեկան գենը ոնց արտացել, 9 տարեկան երեխան, կասես ռորթի լեզով ասած, դե մտ մի հատ բիձա է կանգնած արդեն, ճակն ապրած պատում է։ Շատ լավ բան եք նշում, բայց տեսեք, եթե մեր մարզերում երեխաները կարողանում են զգալ ոգին, սասունցի դավթի, եւ այդպես ներկայացնել, թերևս ես կարծում եմ, որ մեր հեքիաթների հերոսները քիչ հետո կուցե կանդրադառնանք Տիկին Ջիվանյանի հետ, որովհետեւ մենք փորձում ենք երբեմն մարմնավորել մեր պատկերացրած հեքիաթում լսած հերոսներին, որոնք դառնում են մեր համար ինչ որ իդեալ ամեն մեկն իր համար, բայց եթե երեխան կարողանում է այդ ոգով արտասանել, ուրեմն ինքը կարողացել է տրամաբանությունը հասկանալ էպոսի, հերոսական կերպարը ընկալել։ Որովհետև ինչ ձևաչափով ասես, էպոսը ներկայացվել է, հա, եւ ներկայացման, եւ մուլտֆիլմի, եւ օպերատա։ Նախաչափ տարի Մխիթար Սեբաստացի կրթօջախը հայտարարեց էպոսի տարի իրեն համար, ուրեմն էպոսի քանդակներ արեցին Վիգեն Ավետիսի ղեկավարության բոլոր երեխաները եւ էպոսի դասընթացներ անցկացրեցին օնլայն նաեւ, որպեսզի երեխաների ծնողները, ընտանիքները, ընտանիքներում իրենք են սովորեն։ Ուրեմն երեխաները դպրոցում սովորեցին եւ հետո օնլայն սկսեցին նայել, թե երեխան տունը ոնց է սովորացնում իրանց ծնողներին։ Այսինքն հիմա դա տարածվում է, ուղղակի բաներ չի երևում։ Եվ այս ամբողջ նույնիսկ հիմա, որ այս կրթական բանը կա, էլի Սրվանտյանցի շնորհիվ վերադառնանք։ Այսինքն նա մեզ ոչ թե նվիրեց էպոս, նա մեզ նվիրեց կրթություն, քաղաքակրթություն, հային նմանվելու, մարդ դառնալու տեսակ, նախնական մարդը ինչպես է եղել մաքուր վիճակով։ Դեռ ինձ թվում է, մենք Գարեգին Սրվանյանցի մասին ամբողջական բացահայտումներ չեն կարող։ Պետք է շատ խոսենք, եթե ուզում եք։ Շարունակելով մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, թերևս եթե թույլ կտա պարոն Շահնազարյան իր խոսքին որպես փոքրիկ լրացում եւ տեղեկություն մեր հեռուստադիտողին, հուսամ կհետաքրքրի ներկայացնեմ, որ էպոսի պատումներից մեկը 1874 թվականին գրի է առել Գարեգին Սրվանյանցը, հրատարակելով Սասունցի Դավիթ կամ Մհերի դուռը վերնագրով։ 1889 թվականին էպոսի մի տարբերակ գրի է առել նաև Մանուկ Աբեղյանը, իսկ արդեն 1939 թվականին Հովսեփ Օրբելին։ Էպոսագետների խմբի հետ մեկտեղ ստեղծվում է 60 պատումներից բաղկացած համահավաք բնագիր, համահավաք բնագիրը թարգմանվել է ֆրանսերեն, չինարեն, անգլերեն, հունարեն, ռուսերեն, գերմաներեն, վրացերեն, թուրքերեն, ադրբեջաներեն եւ էլի այլ լեզուներով, թերևս սա իհարկե ես հպարտությամբ եմ փորձում ներկայացնել մեր հեռուստադիտողին, համեցեք։ Նաեւ հին անգլերենով Շեքսպիրյան։ Ահա։ Տեսեք, դուք, ես ձեզ ընդհատեցի իհարկե, մեծ սիրով կուզեմ, որ շարունակեք, բայց քանի որ մենք անընդհատ սովոր ենք տեսնելու, որ մարդ, երբ մի աշխատանք անում է, իր կտորը անհնար է իր առած աշխատանքի մեջ չթողնի, անդրադառնալով Սրվանցյանցի առած այդ տիտանական աշխատանքին ու գումարած էպոսի բնույթին, հա, մեր Սասունցի Դավթի, արդյոք ճանաչելով մեր իսկական տեսակը, որովհետև ինչպես ասում եք, շրջում էր, այդ շատ ծանր տիտանական աշխատանք է, շրջում էր, ճանաչում էր, հասկանում էր, բացահայտում էր կերպարը, հայի տեսակը, հա, գուցե այն իդեալական կերպարը, որ ինքը կուզենար տեսնել, կամ այն բացթողումները, որոնք եղել են, արդյոք ինքը իր մասնիկը չի դրել այդ հավաքագրելու ժամանակ և ինչ որ բան էլ չի ավելացրել իր կողմից տեսակի համար, հայի տեսակը էլ ավելի լավը, էլ ավելի, չգիտեմ, անթերի ներկայացնելու համար։ Նա այնքան էր մեծարում մեր ժողովրդին, Կոմիտասի նման, որ ժողովուրդն է պահպանել հազարամյակներով, որ չեմ կարծում ավելացրած լինի, ինքը հենց հայ ժողովուրդն էր և գուցե հենց ինքն է ավելի կատարելագործվել, շփվելով ժողովրդի հետ ու փոխվել, նմանվել, Կոմիտասն էլ, երբ որ եկավ, հայերեն չգիտեր, չէ, բայց հետո ոչ միայն հայերեն սովորեց, այլ լոռեցին հանդիպելով իմանում էր, թե ինքը լոռեցի է, Վանեցին չէր հավատում, որ Վանեցի չի, Սասունցին էլ գիտեր Սասունցի է, բոլորի հետ խոսում էր իրենց բարբարով և իրենց տեսակով, այսինքն ոչ միայն ինքը ժողովրդի փրկեց, ժողովրդի մշակույթը, այս ժողովուրդը իրան նաև բյուրեղացրեց և մոտեցրեց իր հոգուն, այդպես էլ Սրվանտյանցը ինքը շփվելով հայ ժողովրդի հետ,
ինքն էլ բարձրացավ։ Շնորհակալություն, պարոն Շահնազարյան, թերևս անդրադառնալով նաև նրա կերպարին քիչ առաջ օգ ներկայացրեցիք նրա քաղաքական հայացքները։ Տեսակ, այստեղ շատ երկակվում է նրա տեսակի իմ աչքի առաջ։ Ես ուզում եմ հասկանալ, որովհետև մի տեսակ թե քաղաքականությունը ինձ համար գուցե սա շատ սուբյեկտիվ է, բայց մի տեսակ շատ արվեստից հեռու դաշտ է։ Այստեղ բարությունը, հեքիաթը, թերևս ես կարծում եմ կշտկի ինձ հետո Տիկին Ջիվանյանը կապ չունեն, բայց եկեք տեսեք, որ փաստորեն այս մարդը կարողացել է, չգիտեմ, մեկ տեղել։ Արդյոք կարողացել է մեկ տեղել, արդյոք երկակվել է, որովհետև բացահայտելով հայի տեսակը, հայու տեսակը, լինելով քաղաքական գործիչ, ունենալով հաստատ բազում մերժողներ, այս կերպարը շատ արդեն մի տեսակ, չգիտեմ, ասես տարօրինակ կերպար է դառնում, մի քիչ բացենք, հա, ճակերտները։ Անշուշտ մերժողներ էլ է ունեցել եւ այնտեղ իգրարուների մեջ ասում է, որ թերևս չհասկանան կարևորությունը նյութի, բայց քաղաքականությունը ասեմ դες ամենուր է, քաղաքականությունը պետք է մեզանից հերոպայ, քաղաքականությունը անգամ երբ որ տանից դուրս են գալի մազերն են հարդարում, որտեղ պետք քաղաքականությունը երբ որ մտնում են կրպակ, ինչ որ մեկին ժպտում ենք, ամեն մեր առօրյայում է քաղաքականությունը պետք է այդպես հեռու ինչ որ մի վիճակ անենք, իսկ սա շատ մեծ քաղաքականություն է, քաղաքականությունը, ինչպես ասացինք, հայրենիքը ճանաչելու, պարոն Շահնազարն ասեց, սեփական ժողովրդին իր տեսակը վերագտնելու, եւ սա չէր կարող վրիպել թուրքական կառավարության աչքից, որովհետեւ եպիսկոպոս մենակով ոտքով շրջում է ամբողջ Հայաստանը, ամբողջ Հայաստանը ոտքով շրջել է։ Ինչ նպատակներով։ Վտանգների մեջով, չէ՞։ Այո։ Բայց այստեղ հետաքրքիր հարց։ Ազատների հանդիպել։ Այո։ Ես պատկերացնում եմ, թե ինչերի միջով է անցել, բայց այստեղ հարց է առաջանում։ Նա թաքցնում էր իր գործունեությունը հեքիաթ հավաքագրելու նյութի տակ, թե ճիշտ հակառակը։ Եվ կան մարդիկ, որ այդ տեսակետին են հանգում, բայց նա սեր ուներ բանահավաքություն եւ չեմ ասում, որ հենց այդպես դիտարկել միայն քաղաքական, որտեղ նա մտավորական էր։ Նա մտավորական էր, երկու թերթի խմբագիր, նա ուսուցիչ էր, դպրոցներ հիմնող էր եւ միայն ամեն ինչ քողարկել քաղաքականության տակ, դա էլ սխալ կլինի։ Բալանսը պահելու համար պիտի ասեմ, որ երկուս իրար հետ համատեղում էր։ Այո։ Եվ այո, երկու անգամ նա գործունեությունը, կառավարությունը թուրքական ընդհատեց, այո, եւ երկրորդ անգամ արդեն որ վերջնական ողջ, նա ասում էր, որ բանահավաքություն եմ անում եւ այլն այդ նպատակով, բայց երկրորդ անգամ այսինքն ինչպես էր տեղ ունենում արգելքը, արգելքը եւ պետք ճնշում գործադրեցին, որ պատիարքանը հետ կանչի։ Ջան, պարոն Շահնազարյան լավ նկարագրեց, թե ինչ հսկայական տարածք է Կոստանդնուպոլսից մինչեւ Վասպուրական կամ այն շրջանները, որտեղ շրջում էր, նրան եւ վերահսկողության տակ պահելու համար Սերվանստյանցին հետ կանչեցին պոլիս, նա պոլսո միաբան էր եւ իրենց աչքի առաջ որպես իր գործունեությունը ուսուցչապետություն եւ կղերական հոգեոր կյանքը, ծառայությունները ամբողջությամբ իրականացվի պոլսում եւ իրենց աչքի առաջ լինի։ Շատ հետաքրքիր կերպար է իմ աչքի առաջ հիմա ձևավորվում ձեր պատմած նյութերի արդյունքում, ես ուզում եմ հիմա հատ ձևավորել, փորձել դասակարգել իմ մեջ նրա կերպարը, այդքան էլ դեռ չի ստացվում, բայց Տիկին Ջիվանյան, որքան էլ որ հա մենք մասնագիտականին շատ չանդրադառնալով, ձեզ որպես քաղաքացի մենք ես կուզեմ այդ հարցը ուղղել, որովհետև մենք ասում ենք հեքիաթ, բայց ես հեքիաթ անվան տակ շատ ավելի մեծ խորը երևույթ եմ տեսնում, գաղափար եմ տեսնում, եւ ինչու ասացի, որ հեքիաթով դու քո մեջ ձևավորում ես այն հերոսի կերպարը, տարբեր հեքիաթների մեջ ամեն մեկը գտնում է իր հերոսին, իր իդեալին, որի վրա գուցե եւ ձևավորվում է նրա անհատականությունը։ Հիմա տեսեք, մենք չանդրադառնալով համաշխարհային հեքիաթներին, որոնք արդեն ֆիլմերի ձևաչափով, այսինքն համաշխարհային ժանր են կամ նյութ են, անդրադառնալով հենց մեր հեքիաթներին, արդյոք մեր հեքիաթները ճիշտ են բնութագրում ու ներկայացնում հայի տեսակը, եւ արդյոք այն ինչպիսին, որ ներկայացված է եղել, ճիշտ է կամ լիարժեք է։ Ներկայացված է որտեղ։ Մեր պես համար, որ հեքիաթի միջոցով ներկայացված է նաև մեր ապրած կերպը, ձևը, մեր հերոսի ընկալումը, ամեն մեկս մեր հերոսի ընկալումն է, ես կարծում եմ յուրաքանչյուր երկիր ունենալով իր հեքիաթը, իր հերոսի ներկայացման ընկալման կերպն ունի։ Եթե թույլ կտաք, երկու տակտ հետ գնամ։ Եվ հղում անեմ,
Իմ երկու գործընկերների ասացին, նաև ձեր ասացին, որ ձեզ մոտ Սրվանցյանցի մի տեսակ երկատված կերպար է ստեղծվում։ Այո, Սրվանցյանցը միջամտում էր տեքստերին, բայց դա ոչ թե իր քմաճույքն էր, այլ ժամանակն էր այդպիսին, և բանահավաքչական աշխատանքների սկզբունքները այլ էին, չէր ենթադրվում, որ բանահավաքը կամ գրառողը իրավունք չունի միջամտելու, ավելին հաշվի առեք, ով էր Գարեգին Սրվանցյանցը, պաշտելով իր ժողովրդին, հա, ուտելու չափ, այս զողերը, որ պարոն Շահնազարյան ասաց, ինձ ուղղակի սարսուռ են պատճառում, այնպիսի ցավոտ սիրով սիրելով, այսպիսի մի թշվառ, այնպիսի մի թշվառ երկիր, որ պատրաստ էր հողը ուտել, միևնույն ժամանակ նա հոգևորական էր, ընդ որում ուշադրություն դարձրեք, նա շարքային հոգևորական չէ, այլ բավականին բարձր աստիճան ունեցող, սկզբում վարդապետ էր, իդեպ ֆրանսիական աղբյուրներում նա նշվում է որպես բացառիկ մի վարդապետ, և վարդապետ բառը չի թարգմանվում ֆրանսերեն, սա հրաշալի բան է, և հետո եպիսկոպոս, մի միջանկյալ նախադասություն, բոլոր այն անգլալիզու աղբյուրները, որոնք ինձ հասանելի են, այնտեղ երբեք չի նշվում Գարեգին Սրվանցյան, միշտ նշվում է Բիշոպ Սրվանցյան, և սա կարևոր է, նա ուղղակի Գարեգին Սրվանցյանը չէր, նա եպիսկոպոս էր։ Սա կնշանակի, որ նա աշխարհիկ մարդ չէր, բայց հասարակության սերուցքներ էլիտային էր պատկանում։ Այսպիսի մեկը չէր կարող տարածիորեն գրի առնել և չփորձել միջամտություն, որովհետև հիշեցնեմ ձեզ, բանահյուսությունը բոլոր դեպքերում այն ժամանակ համարվում էր ռամկած մշակույթ։ Այդպես էին վարվում նրա ժամանակակիցները, այդպես են վարվել Գրիմ եղբայրները, որոնք բավականին կոպիտ միջամտել են իրենց գրառած հեքիաթներին։ Այսպիսի քաղաքականություն կար, բանագիտական քաղաքականություն։ Ափսոս, որ միջամտեց, թե ավելի լավ, որ միջամտեց, որովհետև շողշողուն մի գրիչ էր Գարեգին Սրվանցյանցը, և փորձել իհարկե հեքիաթները համենայն դեպս, էպոսը տեղ-տեղ չափածո է, ես չեմ կարող նման պնդում անել։ Այն, ինչ իրեն մի փոքր թեկուզ և գրեհիկ է թվացել, թեկուզ և ռամկական ճաշակի, ռամկի, քիմքի հարմար է, գուցե ինչ-որ բաներ խմբագրել է, սրբագրել, առանց գուցեի, այսպես ասեմ, այդպես էին պատկերացնում հեքիաթների գրի առնելու կարգը։ Եվ նա փաստորեն ոչ թե երկատված մի ֆիգուր է, այլ նա մարդ էր հոգևորական, որը գրի էր առնում հեքիաթները։ Քաղաքականության վերաբերյալ այս հարցը թույլ տվեք նույնպես չանտեսեմ, այն, որ նա անգամ դպրոցների հարցը, եթե չդրվեր, որ նա հեքիաթներ էր գրի առնում և էպոս, արդեն ներխուժում էր քաղաքականության դաշտ։ Նա չէր գրի առնում, որպեսզի այդ հեքիաթները ուղակի պահպանվեին։ Հեքիաթի գրառումը և մանավանդ էպոսի գրառումը անմիջականորեն առնչվում է ազգային ինքնության կայացման և պահպանման հետ։ Գրիմ եղբայրները ուղակի հեքիաթասեր տղաներ չէին։ Նրանք պետական այրեր էին, պետական բարձր հովանավորություն ունեցող, նու Սրվանցյանն էլ ուներ, ի վերջո, Խրիմյան հայրիկը քիչ չէր, քան պետական հովանավորությունը, չունեինք պետականություն, և նա ըստ էության զբաղված էր հենց հեքիաթների դաշտում էլ քաղաքականության, մշակութային քաղաքականության ստեղծումով։ Նա իսկապես մոտ էր քաղաքականությանը, և Գրիմ եղբայրներին հանձնարարված էր գերմանական ազգային հեքիաթները հավաքել, գերմանական ազգային ինքնությունը վերագտնելու և պահպանելու համար, դրանք ըստ էության զբաղեցնում են քաղաքական պաշտոն և առաքելություն։ Սա այսպես, ինչ վերաբերում է ազգային հեքիաթին, մենք չունենք մեկ հեքիաթ, որ ասեմ, թե դա է ամենահայկական հեքիաթը, բայց ինձ ինչ-որ բան հուշում է, թե դուք ինչ ունեք ձեր մտքում, ամենահանրահայտ հայկական հեքիաթներն են Քաչնազարը, Ծախորդ Փանոսը, Կիկոս և Կիկոսի մահը։ Ուղղակի այսպես ստացվել է, դրանք չեն ամենահայկական հեքիաթները, այդ հեքիաթները գրել է Թումանյանը։ Թումանյանը ինչին ձեռք տար, վերածվում էր, կներեք ժամանակակից բառի համար, ազգային բրենդի, այդպիսին էր նա։ Ցավոք սրտինը չհասցրեց ավարտել Հազարան բլբուլը, թե չէ դա կլիներ մեր հեքիաթը։ Բայց եթե վերադառնանք ժողովրդական հեքիաթների, մենք ունենք հրաշալի հեքիաթներ, մենք ունենք հարստագույն հեքիաթանյութ, հեքիաթացանք, որտեղի ցանկացածը մեր ազգային ինքնության ինչ-որ մի դրսևորումն է։ Դա և ամենահզոր թագավորն է, և նրա գեղեցկագույն տիկինն է, և նրա չնաշխարհիկ աննման դուստրն է, նայած դուք ինչ եք փնտրում։
Շատ լավ ասացիք, որովհետև միևնույն է անդրադառնալով մեր այսօրվա իրականությանը, ես կարծում եմ, չնայած որ մարդիկ ժամանակին հասկացել են եւ արել են այդ գործը ազգային ինքնությունը գտնելու համար, թերևս մենք այսօր այդ ճգնաժամի մեջ կանգնած ենք եւ այդ ինքնությունը գտնելու կամ վերագտնելու, եթե կարելի է այսպես ձևակերպել, անհրաժեշտությունն ունենք ու գուցե այն հեքիաթները, որոնք դուք նշեցիք, որոնք չգիտես ինչու այդքան էլ տարածված չեն, թերևս երևի այդ հեքիաթները կան օգնության վերագտնելու։ Դերեցեք, իսկ ո՞ղը մի պրակտիկ, մի բան ասել վերադառնալով Սրբանցյանցի։ Շարունակ վրդովում էինք, որ Գարեգին Սրբանցյանցը չի հրատարակվել երկար ժամանակ, և վերջապես նկատի ունեմ խորհրդային տարիներին, կարծում եմ նաև հարյուրամյակի հետ կապված 1978 կարծեմ թվականին կամ 6 վերահրատարակվեց։ Հիմա այդ թվականից անցել է շատ ավելի շատ ժամանակ, քան երբ բողոքում էին, որ առաջին հրատարակությունից հետո այդ ընթացքում հրատարակվել էր Սրբանցյանցը Թիֆլիսում, երկու անգամ Փարիզում, հրատարակվել էր Փարիզում եւ հայերեն եւ ֆրանսերեն։ 2021 թվականն է, Գարեգին Սրբանցյանցը վերահրատարակված չէ, մենք ունենք պետականություն, մենք պետություն ունենք, իսկ Գարեգին Սրբանցյանցը Խաչատուրաբովյանի եւ մյուս մեծերի հետ մեր ազգային ինքնության առանցքային է։ Այո, կարևորագույն մի ֆիգուր, եւ այս պահին ասեմ նաեւ, որ ես ինչ որ բան, հա, Տիկին Ջիվանյանը, որ պետք է արվի, ես տեղյակ չեմ, բայց պետք է արվի, գիտաժողովի նյութեր եւ այլն սրանք հասկանալի բաներ են, բայց Սրբանցյանցի հեքիաթները առանձին հատորյակով, նրա գրառած մյուս փոքր ժանրերը առանձին հատորյակով, որպես հրատարակչության մարդ, իսկ ես զանգակ հրատարակչության մանկական գրական խմբագիրն եմ, մեր պատրաստակամությունը հայտնում ենք, եթե մեզ կօգնեն, դա կլինի խիստ ներկայանալի։ Ես կարծում եմ, քանի որ մեր հեռուստաընկերությունը անդրադառնում է հատկապես մշակութային յուրաքանչյուր անցու դարձի ու խնդրի, ես կարծում եմ, որ մենք առիթ կունենանք ձեզ հրավիրելու մեր առավոտյան ծրագրի ձևաչափին, ավելի մանրամասն խոսելու այդ պակաս թողած գործերի ու անհրաժեշտության կարևորության մասին, հուսանք մենք առիթ կունենանք այդ հարցը բարձրաձայնելու, բայց կուզեմ անդրադառնալ պարոն Շահնազարյան, ինչպես նշեց Տիկին Ջիվանյանը, որ Կոստանդնուպոլսում նաև, հա, 100 տարվա առաջվա մեր պարբերականներում, եթե չեմ սխալվում, Մեղույում հաստատ տպագրվում էր Սրբանցյանցը, այնտեղ իհարկե Թումանյանն էր, ես նաև գիտեմ Ռաֆին, Պարոնյանը ունեին, ես Թումանյանի հատկապես քաղաքական հոդվածներ եմ առիթ ունեցել ընթերցելու և ծանոթանալու այդ ամսագրերին ու թերթերին 100 տարվա առաջվա, մի ամբողջ պատմություն են, և այնտեղ, եթե չեմ սխալվում, Վարդ Մականվամբ էր ինքը հրատարակվում։ Լավ, այսինքն ինչ նյութեր էին այնտեղ հրատարակվում, որպես այդպիսին մեզ ծանոթ չեն, որովհետև կարող են դրանք լինել քաղաքական, որովհետև շատ քաղաքական անդրադարձեր լինում էին, ոմանք քննադատում էին, ոմանք եկեղեցին էին քննադատում, ես ուզում էի հասկանալ, արդյոք ինքը այդ պարբերականներում հրատարակվել է ինչ ձևաչափով, եթե չգիտենք, անցնենք առաջ։ Հրատարակում էին իր գործերը, իր կենթանության օրոք այդ նյութերը հրատարակում էր պոլիսը, ինքը գալիս էր նաև զեկուցում էր, երբ որ գալիս էր, գնում շրջում գալիս էր, զեկուցում էր, ինչ տեսավ, ինչ եղավ, իրան նաև ասել է մարդահամարանի, բանանի այնտեղ, գալիս ասում էր, այս գյուղում այսքան մարդ մնացել, այս գյուղը կա, այս գյուղը չկա, մոլեմ մտել է մսկիթը, ազան է կանչել ու ասել, քանի որ ազան կանչեցի, այսքան այդ իրանց այդ բանը, իրանց հոգևորականը, ասել է, սա արդեն վերջ, սրբացավ մեր համար, դարձավ մսկիթ, վերջ, դուս եկեք, դուք այլևս այստեղ անելիք չունեք հայերին, ինքը գնում պատմում էր այդ ամբողջը, պարոն Բաճյանը որ ասեց, ճիշտ, որ ինքը այդտեղ արգելում էին եւ այլն իրեն, պատճառներից մեկը դա էր, որ գալիս իրաց ձեռեր տալի կառավարությունը չիմանան, ընդհանրապես տեղյակ չլինեն այդտեղ, ինչ է կատարվում, գալիս դրիվ զեկուցում էր փաստերով, Չէ՞ որ ճամփին այդ ավազակա խմբերի էր հանդիպում, հենց ինքն էլ ազիվ պրծնում էր պորցանքից եւ այլն, այդ մարդը, եւ ցավոք պետք է ասեմ, որ այն ժամանակ ոնց որ թե ավելի շատ էին հրատարակում այդ կարևոր նյութերը, քան այսօր, որ այսպիսի հնարավորություն կա, երբ որ նայում եք ինչ միասին այն ժամանակվա հրատարակություններին, Աբեղյանի, Կոմիտասի, Աճարյանի ժամանակ, Դանիել Վարուժանը, որ Նավասարդ այդ ամսագիրն էին տպում, որտեղ առաջի անգամ նաև հրատարակեցին Կոմիտասի լոռոգութաներ գվարտաբանություն, յուղի ոճով այդ աշխատությունը և այլն, այդ կարող է հիմա ավելի շատ են հրատարակում, բայց որ նայում եք կարևորության տեսանկյունից, բովանդակությանը, դուք տեսեք Երբանդարյանի 27 հատորը,
որ ամբողջ հայ ազգագրությունը, այսինքն Սրվանցյանցն էլ մեջը այդ արևմտյան եւ արևելյան Հայաստանի բոլոր շրջանների ազգագրությունն է, երկերաշխություն, բանաշխություն, աշխարհագրություն, ճարտարապետություն, ինչ եք ուզում, հավատալիքներ, չգիտեմ, ոնց է կինը ծննդա բերում, եթե նույնիսկ բեղեր են կպցնում, բանանում, որ խափեն, որ ցավերի մեջ տարապի յանի, պապաղ են դնում գլխին, սատանային քշեն, ամենիցից սկսած գրած այդ 27 հատորում, այդ 27 հատորը միջև այսօր հատապում տպում են, չի պրծնում, միջև հիմա կարացան հազիվ 2 հատոր, 3-4 հատոր, հա, 3-4 հատոր Լալեանից, այն էլ քիչ տպականակով, շատ քիչ տպականակով վեր շրջաներում տպեցին. Ուզեմ ասեմ, տեսեք այն ժամանակ ինչքան գործ են արել. Անընդհատ ամսագիր էին բացում, հրատարակում էին Խրիմյան հայրիկը, ինքը ախր այն ժամանակ նաև կարդում էին, հասկանալի, հա, պարոն Շահնազարյան, այսօր չեն կարդում, դուք ասում եք շատ էին տպում, դուք ինչ բան էիք ուզում լրացնել պարոն Շահնազարյանի խոսքին, պարոն Բալջյան, ամենցեք ուզում եմ ասել, Թորոս աղբարի երկաթորանոց իր գրառումներում աշխատության մեջ հենց այդ մականվան տակ ինքը իրեն էր պատկերացնում, ով շրջում էր ամբողջ Հայաստանը ոչ միայն հավաքագրել համար իր բողոքը, իր Թորոս աղբարի ցասումը, որ շրջում էին, տեսնում է, թե ինչ է կատարվում երկրով մեկ, արդար վրեժի խորհրդանիշը դառնում էր այդ, այդ անվանտակ էր իրեն ներկայացնում և գրում էր, ես հասկացա դուք ինչի նկատի ունեք, երկաթորանի աշխատություն ունի դրա մասին. Շնորհակալություն, ես ցավում եմ, որ ժամանակը կամաց-կամաց սպառվում է ու մենք չենք կարող էլ ավելի բովանդակալից ու երկար խոսել, բայց այնքան որքան որ կարողացանք անդրադառնալ բոլոր խնդիրներին եւ նրա ծավալուն առած աշխատանքին, թերևս կարծում եմ, որ սա կօգնի մեզ, որպեսզի հեռուստադիտողը, հանրությունը ճանաչի ի վերջո այն կարևոր անուններին, որոնք ահռելի գործ են արել մեզ համար, հայի համար, հայ ինքնության համար, որը մենք անընդհատ կորցնում ենք, հասնում ենք զրոյական կետի, հետո նորից սկսում ենք սկզբից, մինչդեռ կարող ենք չհասնել դրան, որովհետև մենք ունենք եւ այնպիսի պատմություն, եւ այնպիսի թողած ժառանգություն բոլոր առումներով, գրական ժառանգությունից սկսած, այնպիսի անունների ենք առիթ ունենում մեր հաղորդման այս հաղորդման շրջանակներում անդրադառնալու, որ պտի որ առիթ չունենայինք զրոյական կետի հասնելու, բայց ցավոք սրտի ես չգիտեմ, գուցե հեքիաթից կպարզվի, որտեղ է այդ խնդիրը, հա, հայի, գուցե կա այդ հեքիաթը, որը ունի այն բանալին, գաղտնի բանալին, թե ասում եք, դա հազարն ավքն է, ահա, շատ հնարավոր է, դե հուսամ, որ մենք գոնե հեքիաթներ կկարդանք, ավքը արևելքի Ֆաուստն է, ահա, այո, սիրելի հեռուստադիտողներ, կարդացեք, գոնը թե հեքիաթներից սկսեք, հավատացնում եմ ձեզ, այդ ավանդույթը, երբ ծնողը երեխային քնեցնելիս հեքիաթ է կարդում, սովորեցնելով նրան երևակայել, անծայրածիր երևակայել, սովորեցնելով նրան այդ պատկերները ինքնուրույն տեսնելու հնարավորություն տալու, պիտի ասեմ ու նաև, հա, կարդալու հանդեպ հետաքրքրություն սերմանելու, թերևս սա հեքիաթներ կարդալու միջոցով հնարավոր է։ Եվ ես ձեզ հավատացնում եմ, որ կարդալու արդյունքում մենք կունենանք այն գրագետ ու հետաքրքիր ու բարի ու սիրով լի հասարակությունը, որը հաստատ չի մոռանա ու կգնահատի այն անուններին, ովքեր կարողացել են ժամանակին ամենածանր պայմաններում, ամենադժվարին փորձությունները հաղթահարելով թողնել բես այնպիսի ժառանգություն, որը հուսանք, որ մի օր իսկապես կգնահատվի իր արժանվույն։ Ես ավարտին ուզում եմ լրացնելով ասել, ի ուրախություն, ուրախ նոտայով, հա, փորձենք ավարտել, որ Սասնա Ծռեր էպոսը ընդգրկված է Հայաստանի Հանրապետության ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքների ցանկում, ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության կոնվենցիայի միջկառավարական կոմիտեի 7-րդ նստաշրջանը 2012 թվականի դեկտեմբերի 5-ին Սասնա Ծռեր կամ Սասունցի Դավիթ էպոսի կատարողական դրսևորումները հայտն ընդգրկել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում։ Այսքանով փորձենք ամփոփել այսօրվա մեր հանդիպումը, ես շատ շնորհակալ եմ, որ իմ հյուրն էիք, շատ շնորհակալ եմ բովանդակալից զրույցի համար և հատկապես, որ մենք կարողացանք ամեն մեկը ձեր կողմից կարողացաք այն կարևոր կետին դիպչել, որտեղից կարելի է ուղղակի սկիզբ առնել, ու ես վստահ եմ, որ եթե մենք սովորենք լսել, հաստատ ինչ-որ բան կփոխվի մեր իրականության մեջ։ Ես ձեզ ասում եմ շնորհակալություն, ցտեսություն, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջ եղեք։